Արցախի կողմից անկախության ձեռքբերման իրավական կարևոր հիմքն է, մենք այնուամենայնիվ պետք է երբեք չմոռանանք, որ անկախության ձեռքբերման հիմքերից Արցախը արդեն իսկ գոյություն ունի որպես պետություն։ Պատկերավոր ասած, եթե նույնիսկ չլիներ ինքնորոշման իրավունքը, ոչ միջազգային իրավունքում, ոչ խորհրդային միության իրավունքում, միևնույն է, պետությունը, երբ որ առաջանում է, դա պատմական փաստ է, այսինքն պետության առաջացումը փաստի խնդիր է։ Թե ինչ հիմքով է պետությունը առաջացել, հենվելով կոնկրետ ինչ-որ իրավունքի վրա, թե հեղափոխության միջոցով, թե քաղաքացիական պատերազմի միջոցով և այլն, դա երկրորդական է։ Միջազգային իրավունքը ընդունում է այն իրողությունը, որ կա պետություն, միայն ելնելով այն բանից, թե արդյոք պետության հատկանիշները առկա են, թե ոչ։ Իհարկե, կան որոշակի բացառություններ այդ կանոնից, և ես դրանք անդրադառնամ իմ զեկույցում։ Այդ առումով ես առաջարկում եմ, որպեսզի մեր բանաձևը լինի հետևյալը, ոչ թե Արցախի ինքնորոշումն է անսակարկելի, այլ Արցախի անկախությունն է անսակարկելի։ Արցախը արդեն առնվազն 30 տարից ավելի ժամանակահատվածում անկախ պետություն է, անկախ իր ճանաչումից, անկախ իր միջազգային իրավական ճանաչումից, Արցախը անկախ պետություն է, որովհետև բավարարում է միջազգային իրավունքում պետականությանը ներկայացվող բոլոր չափանիշների։ Միջազգային ճանաչումը ես դրանք անդրադառնամ, դա առաջին հերթին քաղաքական հայեցողության խնդիր է պետությունների կողմից, բայց անկախ այդ ճանաչումից տվյալ պետությունը, որը կարողացել է բավարարել պետականության չափանիշներին, գոյություն ունի և ինքը գտնվում է միջազգային իրավունքի պաշտպանության ներքո, ոչ ամբողջ ծավալով, ինչպես ճանաչված պետությունները, ասենք ՄԱԿ-ի անդամ պետությունները, բայց միևնույն է գտնվում է միջազգային իրավունքի պաշտպանության ներքո, և ես դրան նույնպես կանրադառնամ։ Ես ասացի, որ ինքնորոշման իրավունքը իսկապես կարևորագույն իրավունք է միջազգային իրավունքում, և Արցախը օգտվել է այդ իրավունքից դեռևս 1988-91 թվականների ժամանակահատվածում, երբ որ Արցախը հանդիսանում էր ադրբեջանական ԽՍՀ-ի մաս և սահմանադրական ճանապարհով խորհրդային միության սահմանադրական պետական իրավունքին խստիվ համապատասխան, դեռևս մինչև ԽՍՀՄ-ի փլուզումը հասավ այն բանին, որ ինքը այլևս ադրբեջանական ԽՍՀ-ի մաս չէր։ Այսինքն, 1991 թվականից հետո առնվազն Արցախի Հանրապետությունը անկախ պետություն է, և դա իրականացվել է և խորհրդային միության օրենսդրությանը համապատասխան, և միջազգային իրավունքին համապատասխան։ Միջազգային իրավունքին համապատասխան այն պարզ պատճառով, որ միջազգային իրավունքում կա ժողովրդների ինքնորոշման սկզբունքը, և այդ սկզբունքի համապատասխան Արցախը 1991 թվականին դարձել է անկախ պետություն։ Պարոն Գևորգյանը շատ մանրամասն անդրադարձավ տարածքային ամբողջականություն և ինքնորոշման իրավունք, տարածքային ամբողջականություն և պետություն, ուրեմն հարաբերակցությանը, ակնհայտ է, որ երբ որ միջազգային իրավունքում շատ ընդունված է այն մոտեցումը, որ սուվերեն պետությունները բնականաբար չեն ցանկանում, որպեսզի իրենց տարածքից անջատվեն ինչ-որ մասեր և դառնան անկախ պետություններ, միջազգային իրավունքում այդ տարածքային ամբողջականության սկզբունքը բավականին բարձր տեղ է գրավում, այդուհանդերձ մենք պետք է շատ պարզ գիտակցենք, որ
1991 թվականին, երբ որ Արցախը անկախացել էր, դեռևս գույություն չուներ անկախ ադրբեջանական հանրապետություն, որից անջատվել էր Արցախի հանրապետությունը. Արցախը անջատվել է ադրբեջանական ԽՍՀ-ից սովետական օրենսդրությանը համապատասխան եւ 1991 թվականի դեկտեմբերի 10-ի հանրաքվեյով, երբ որ արդեն ակնհայտ էր, որ խորհրդային միությունը փլուզվում է, դեկտեմբերի 8-ին 91 թվականի արդեն սլավոնական 3 հանրապետությունները հայտարարել էին խորհրդային միության ավարտի մասին, Արցախի ժողովուրդը բացարձակ մեծամասնությամբ արտահայտվեց Լեռնային Ղարաբաղի հանրապետության ստեղծման օգտի։ Դա վավերացվեց 1992 թվականի հունվարի 6-ին Արցախի խորհրդարանի որոշմամբ եւ առնվազն այդ պահից սկսած Արցախի հանրապետությունը անկախ պետություն է։ Ես ասացի, որ միջազգային իրավունքը ճանաչում է փաստը պետության ստեղծման հետ կապված։ Որոնք են այն չափանիշները, որոնց պետք է համապատասխանի այն կազմավորումը, որը հավակնում է լինել պետություն։ Այդ չափանիշները դասական են, անվիճելի են միջազգային իրավունքում, իդեպ միջազգային իրավունքում քիչ անվիճելի դրույթներ կան, բայց այս դրույթը, որի մասին ես հիմա խոսեմ, անվիճելի է։ Խոսքը գնում է 1933 թվականի Մոնտեվիդեոյի պայմանագրում արձանագրված պետականության չափանիշների մասին, չնայած այդ պայմանագիրը ամերիկյան պետությունների միջև կնքված պայմանագիր է, բայց անվիճելի է, որ դրա դրույթները միջազգային սովորութային իրավունքի բաղկացիչ մաս են, եւ ըստ Մոնտեվիդեոյի կոնվենցիայի առաջին հոդվածի պետությունը որպես միջազգային իրավունքի սուբյեկտ պետք է ունենա հետևյալ հատկանիշները. մշտական բնակչություն, առաջինը, սահմանված տարածք, կառավարություն եւ որպես լրացուցիչ, բայց ոչ անհրաժեշտ հատկանիշ, այդ կոնվենցիան սահմանում է նաեւ այլ պետությունների հետ մտնելու հարաբերությունների մեջ մտնելու կարողությունը։ Պետության ստեղծումը միջազգային իրավունքի տեսանկյունից, ինչպես ասացի, իրավական փաստ է, այլ ոչ թե իրավական ակտ, նույնիսկ այն դեպքում, երբ այդ փաստը հիմնված է իրավական ակտի վրա, օրինակ, եթե պետությունը ստեղծվել է ինչ-որ միջազգային իրավական պայմանագրի հիման վրա։ Պետության ստեղծման առաջնային փաստը ի հայտ է գալիս այն պահից, երբ որ վերոնշյալ 3 հիմնական հատկանիշները՝ բնակչություն, տարածք եւ էֆեկտիվ իշխանություն բնակչության եւ տարածքի նկատմամբ արդեն առկա են։ Եվ եթե դա առկա է, ապա միջազգային իրավունքը ելնում է նրանից, որ կա պետություն, գոյություն ունի պետություն։ Ես ասացի, որ միջազգային իրավունքում դա անվիճելի է, եւ 1991 թվականին, երբ որ համաշխարհային նշանակության պրոցեսներ էին տեղի ունենում, փլուզվում էին խորհրդային միությունը, Հարավսլավիան, Չեխոսլովակիան, Եվրոպական համայնքը ստեղծեց մի արբիտրաժային հանձնաժողով, Հարավսլավիայի հարցերով, որը կոչվում է այսպես կոչված Բադինտերի հանձնաժողով, Բադինտերը Ֆրանսիայի սահմանադրական խորհրդի նախագահն էր, այդ հանձնաժողովը ըստ էության առաքելություն ուներ խորհրդատվական կարծիքներ տրամադրելու Եվրոպական համայնքին, այսօրվա Եվրոպական միությանը, այն ժամանակ դեռ 12 պետություններ էին, որոնք պետք է որոշումներ կայացնեին Հարավսլավիայի կոնֆլիկտի հետ կապված։ Եվ այդ արբիտրաժային հանձնաժողովը իր առաջին խորհրդատվական կարծիքում ուղղակիորեն ամրագրել է, որ պետության գոյությունը կամ անհետացումը փաստի հարց է, որը պետք է գնահատվի միջազգային հանրային իրավունքի սկզբունքների հիման վրա։ Եվ
անջատումը, քանի որ միջազգային անջատումը քաղաքական փաստ է եւ միջազգային իրավունքը բավարարում է միայն այն ընդունելու հետևանքները, միջազգային իրավունքը ընդհանրապես ելնում է նրանից, թե որքանով է տվյալ իշխանությունը էֆեկտիվ արդյունավետ ձևով իրականացնում անկախաբար իր իշխանությունը տվյալ տարածքի եւ բնակչության նկատմամբ։ Ես ասացի, որ այս կանոնը ունի որոշակի բացառություն եւ բացառությունը բավականին պարզ է։ Դրա մասին նաեւ պարոն Գևորգյանը խոսեց այն առումով, որ եթե տվյալ պետության ստեղծումը իրականացվել է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքների առաջին հերթին արտադիր սկզբունքների, այսպես կոչված յուս կոգենսի խախտմամբ, իսկ դրանց մեջ ամենաառաջնային տեղը գրավում է ուժի կիրառումը, ապա այդ պարագայում պետությունները նույնիսկ պարտավորություն ունեն չճանաչելու տվյալ փաստը, որ կա նման պետություն, եւ նույն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը համապատասխան ռեզոլյուցիա ընդունել է Հուսեյն Կիպրոսի Թուրքական Հանրապետության վերաբերյալ, քանի որ այդ կազմավորման հրճակումը որպես պետություն Թուրքիայի Հանրապետության կողմից ագրեսիայի արդյունք է։ Այսինքն, կա միայն այդ բացառությունը միջազգային իրավունքում, երբ որ պետությունները պարտավորված են չընդունելու տվյալ փաստացի գոյություն ունեցող անկախ կազմավորման գոյությունը։ Պարոն Գևորգյան նորից հղում կատարեմ իրեն, իր զեկույցում նույնպես մատնանշեց, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ 1993 թվականի 4-ը բանաձևերից որևէ մեկում նշուլ անգամ չկա այն մասին, որ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը ապօրինի կառույց է, որ ագրեսիայի հետևանքով է այդ կազմավորումը ստեղծվել, որ կա չճանաչման պարտականություն, այդ ամենը գոյություն չունի, եւ ակնհայտորեն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ ռեզոլյուցիաները ելնում են նրանից, որ կա դեֆակտո իշխանություն Լեռնային Ղարաբաղում, որը էֆեկտիվորեն իրականացնում է իր իշխանությունը տարածքի նկատմամբ, ռազմական գործողությունների մեջ է Ադրբեջանական Հանրապետության հետ, եւ ակնհայտորեն այդ ռեզոլյուցիաների մեջ ուղղակիորեն ամրագրված է, որ տեղական լոկալ տեղական ուժերն են գրավել այս կամ այն տարածքը, եւ կոչ է արվում Հայաստանի Հանրապետությանը, որպիսի օգտագործի իր հնարավորությունները այդ լոկալ ուժերի նկատմամբ դուրս բերելու այդ ուժերը Ադրբեջանական Հանրապետության տարածքից։ Նույնիսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերից մեկում կա մի արտահայտություն, որ ասում է օկուպացիոն ուժերի դուրս բերումը։ Եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը խոսում է այն մասին, որ ադրբեջանական տարածքը իրենց տերմինոլոգիայով գրավել են Ղարաբաղի ուժերը, օկուպացիոն ուժ կարող է լինել միայն պետությունը իրականում, չի կարող լինել ինչ-որ մի պարտիզանական խմբավորում գրավի ինչ-որ մի պետության տարածք եւ ասեն, որ նա օկուպացիոն ուժ է։ Միջազգային իրավունքում օկուպացիոն ուժը կարող է լինել միայն պետությունը։ Իհարկե կարող ենք սա ասել, որ միգուցե սայթակում է, դժվար է ասել, որ սա միտումնավոր կերպով է արված, բայց միևնույն է, սա կարևորագույն փաստ է, որ 1993 թվականին պատերազմական գործողությունների ամենաթեժ շրջանում որևէ խոսք միջազգային որևէ կազմակերպության կողմից չի եղել այն մասին, որ ռազմական գործողությունները ոչ թե Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև են, այլ Հայաստանի եւ Ադրբեջանի Հանրապետության։ Իդեպ եվրոպական համայնքը նույնպես այդ ժամանակ որոշ հայտարարություններ է ընդունել պատերազմական այդ գործողությունների ընթացքում, որոնք էլի վկայում են Արցախի սուբյեկտայնության մասին։
Մասնավորապես եվրոպական համայնքը 1993 թվականի հունիսին ողջունում էր, որ կոնֆլիկտի կողմերը համաձայնության են եկել զինադադարի եւ այն ժամանակ առաջարկված խաղաղ կարգավորման պլանի մասին եւ հատկապես ողջունում էին Հայաստանի նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ջանքերը, որ նրա խորհրդով Լեռնային Ղարաբաղի իշխանությունները համաձայնություն են տվել այդ պլանին։ Սեպտեմբերին Եվրոպական համայնքի ընդունած մեկ այլ հայտարարության մեջ նույնպես ուղղակիորեն խոսքը գնում է տեղական հայկական ուժերի մասին եւ ասվում է նաեւ, որ այդ տեղական զինված ուժերի Լեռնային Ղարաբաղի պատասխանատուների եւ ադրբեջանական կառավարության միջև կնքվել է համապատասխան հրադադարի պայմանագիր։ Ակնհայտ է, որ Լեռնային Ղարաբաղի սուբյեկտայնությունից էր ելնում նաև Մինսկի խմբի գործունեությունը, եւ եթե մենք նայում ենք այդ ամբողջ ժամանակահատվածում առաջարկված պլանները, ապա ակնհայտորեն երևում է, որ վերջնական փուլում միշտ առաջարկ է եղել, որպեսզի պայմանագրի ստորագրման, մշակման եւ կնքման համար լինեն ոչ միայն Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանական Հանրապետությունը, այլ նաեւ Լեռնային Ղարաբաղը։ Եվ այս ամենը վկայում է այն մասին, որ Լեռնային Ղարաբաղը առնվազն դեֆակտո ճանաչվել է եւ Ադրբեջանական Հանրապետության կողմից, եւ միջազգային հանրության կողմից։ Հայաստանի Հանրապետության կողմից իհարկե Լեռնային Ղարաբաղը չի ճանաչվել որպես դե յուրե, բայց ակնհայտ է, որ Հայաստանը իր բոլոր հիմնադիր փաստաթղթերով սկսած 1990 թվականի անկախության հռչակագրով, որը հենվում էր 1989 թվականի դեկտեմբերի Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի եւ Արցախի խորհրդարանի համատեղ որոշման վրա վերամիավորման հետ կապված, Հայաստանը Արցախը դիտարկել է որպես ինքնուրույն սուբյեկտ, առնվազն որպես ինքնուրույն սուբյեկտ, որը չի գտնվում եւ չի կարող գտնվել Ադրբեջանի կազմում։ Դա 1990 թվականի հռչակագրից հետո վկայում են նաեւ 1992 թվականին Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի կողմից 92 թվականի հուլիսի 8-ին ընդունված հայտարարությունը, որը արգելում էր Հայաստանի որևէ համաձայնությունը, որևէ փաստաթղթի, որտեղ Լեռնային Ղարաբաղը կդիտարկվեր որպես ադրբեջանական հանրապետության մաս։ Իդեպ նույն Ադրբեջանը 1993 թվականին ռազմական գործողությունների այդ թեժ փուլում նույնիսկ օգտագործել է Լեռնային Ղարաբաղի հանրապետություն անունը։ 1993 թվականի սեպտեմբերի 3-ին Հայր Ալիևը ստորագրում է լիազորություն այն ժամանակվա Միլի Մեջլիսի նախագահի տեղակալին, որպիսի կազմակերպի բարձր մակարդակի հանդիպում Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև։ Երբ որ մենք նայում ենք 1993 թվականի կնքված լոկալ հրադադարները եւ այդ թղթակցությունը Ադրբեջանի եւ Արցախի միջև, խոսքը գնում է այն մասին, որ Ադրբեջանը դիմում է Լեռնային Ղարաբաղի, ուրեմն զինված ուժերի հրամանատարին, որոշ դեպքերում նաև Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարին։ 1993 թվականի օգոստոսին Ադրբեջանի Հանրապետության պաշտպանության նախարարը եւ Արցախի պաշտպանության նախարարը Սերժ Սարգսյանը ստորագրում են լոկալ հրադադարի
պայմանագիր, կա այդ փաստաթուղթը, որը ստորագրված է եւ նույնիսկ ընկված է ադրբեջանական կողմից, ձախ կողմում Աբիևի ստորագրությունն է, աջ կողմում Սերժ Սարգսյանի ստորագրությունն է. Այսինքն Լեռնային Ղարաբաղի սուբյեկտայնությունը այն ժամանակ ընդունվել է անվիճելիորեն ադրբեջանական հանրապետության կողմից. Հիմա Իլհամ Ալիևը վերջին իր ելույթում եւ դրանից առաջ արդեն խոսում է այն մասին, որ նույնիսկ չկա Նագորնա-Ղարաբաղ, այլ կա ընդամենը Ղարաբաղ եւ կան պարզապես Ղարաբաղում ապրող հայեր, որոնց իրավունքներն ու անվտանգությունը պետք է ապահովվեն իբր Ադրբեջանի կողմից, որը իբր ունի ինքնիշխանություն այդ տարածքի նկատմամբ։ Իդեպ տվյալ տարածքի նկատմամբ էֆեկտիվ իշխանության իրականացումը պետականության կարևորագույն հատկանիշներից մեկն է եւ ակնհայտ է, որ առնվազն 1991 թվականից ադրբեջանական հանրապետությունը որևէ ձևով որևէ իշխանական ֆունկցիաներ Արցախի հանրապետության տարածքի նկատմամբ երբևէ չի իրականացրել։ Այսինքն օթի մեջ եղած պնդումներ են, որ Արցախը Ադրբեջանի մաս է։ Հիմնավորումների հետ կապված պարոն Գևորգյանը խոսեց այդ մասին, ես երկու բան ավելացնեմ, որ ադրբեջանական հանրապետություն չունի որևէ իրավական դիտղոս Արցախի հանրապետության նկատմամբ։ Ուրեմն Ադրբեջանի նարատիվը բավականին բարդ է, իրենք էլ մինչև վերջ չեն կարողանում առ այսօր հստակ ասել, թե իրենք ովքեր են։ Իրենք 18-20 թվականի հանրապետության իրավահաջորդն են, այնպես ինչպես իրենք գրել են իրենց անկախության ուրեմն հռչակագրում 1991 թվականի օգոստոսի 30-ի եւ դրա հիման վրա 1991 թվականի հոկտեմբերի 18-ի սահմանադրական ակտում, թե իրենք այնուամենայնիվ իրենց դիտարկում են խորհրդային միության իրավահաջորդ պետություն։ Երկուսն էլ կարևոր են այն իմաստով, որ առաջինի պարագայում, եթե Ադրբեջանը հայտարարում է եւ մնում է այն տեսակետին, որ ինքը 18-20 թվականի իրավահաջորդն է, ապա այդ պարագայում այն փաստաթուղթը, որը որ 1919 թվականի օգոստոս ամսին ստորագրվել է եւ որի վերաբերյալ խոսեց պարոն Գևորգյանը, ակնհայտորեն ցույց է տալիս, որ դու չես կարող ժամանակավորապես ուրեմն ընդունես մի տարածքի նկատմամբ քո իշխանությունը, եթե դա քո մշտական ինքնիշխանության ներքո չի գտնվում, բայց կա նաև մեկ այլ շատ կարևոր փաստ, որ այդ համաձայնագրի ստորագրումից հետո դրանից մի քանի ամիս անց 1919 թվականի նոեմբերի 23-ին արդեն Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանական Հանրապետության վարչապետները Թիֆլիսում ստորագրել են համաձայնագիր, որտեղ համաձայնության են եկել, որ բոլոր վիճելի հարցերը, այդ թվում սահմանային հարցերը, իսկ Արցախի հարցը եւ Զանգեզուրի հարցը այդ ժամանակ դիտարկվում էր որպես վիճելի Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ, պետք է լուծվեն խաղաղ ճանապարով եւ խաղաղության վերահաջողովի միջոցով։ Այսինքն սա մեկ անգամ եւս վկայում է եւ դրանից հետո որևէ այլ փաստաթուղթ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ներառյալ մինչեւ 1920 թվականի ապրիլի վերջ, երբ որ Ադրբեջանը սովետականացվեց, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ չի կնքվել։ Հիմա առաջին վերսիան չկա Ադրբեջանի համար, որը որ իրեն դիտղոս է տալիս Արցախի նկատմամբ։ Երկրորդ վերսիան նույնպես չի գործում, որովհետև երբ որ 1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանը, Ադրբեջանի գերագույն ու Միլի Մեջլիսը ընդունեց իր անկախության վերականգնման վերաբերյալ ակտը, այդ ակտը ուղղակիորեն հակասում էր այն ժամանակ գործող խորհրդային եւ սահմանադրությանը եւ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքին։ Եվ ես վստահ եմ, որ ադրբեջանցիները այն ժամանակ էլ հասկանում էին, որ եթե իրենք իրենց հրճակեն որպես
խորհրդային միության մի մաս եւ հայտարարեն իրենց անջատումը խորհրդային միությունից, իրենք կանգնելու են դիլեմայի առջև, որովհետեւ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքը երրորդ հոդվածով հստակորեն հնարավորություն էր տալիս, որ հանրաքվեի իրականացման պարագայում ավտոնոմ միավորումները, կազմավորումները առանձին կերպով հաշվարկվեին ռեֆերենդումի արդյունքում եւ այդ ավտոնոմ միավորումները իրավունք ունեին սեփական որոշումը կայացնել, որը կարող էր տարբերվել Միութենական Հանրապետության կողմից ընդունված որոշումից։ Դիցուք, եթե տվյալ Միութենական Հանրապետությունը որոշում էր դուրս գալ խորհրդային միության կազմից, այդ ավտոնոմ միավորումները պլյուս նաև այն տարածքները, որտեղ որ կոմպակտ ձևով բնակվում էին տվյալ ազգին պատկանող բնակչության ներկայացուցիչները, իրենք պետք է հնարավորություն ունենային ինքնորոշվելու եւ իրենք որոշելու, թե արդյոք համաձայն են տվյալ Միութենական Հանրապետության կարծիքի հետ, թե ոչ։ 1991 թվականի հոկտեմբերի 18-ին, երբ որ Ադրբեջանը ընդունեց այդ 1 թվականից սկսած այլևս որևէ առնչություն չունի ադրբեջանական ոչ ԽՍՀ-ի, ոչ ադրբեջանական հանրապետության հետ, եւ այդ իրողության հետ պետք է հաշվի նստել, այլ հարց է ցավոք սրտի, որ մենք ականատեսն ենք այն իրողությանը, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ավելի ադրբեջանական ու թուրքական դիրքորոշումներ են ցուցաբերում այս հարցի նկատմամբ, քան իրենք ադրբեջանցիները։ Տեսեք, 1991 թվականի Ալմաթայի հռչակագիրը ադրբեջանական նարատիվ էր, բայց այսօր նորից շրջանառության մեջ մտցրեց Հայաստանի կառավարությունը, Հայաստանի վարչապետը։ Այս ամենը արվում է այն հիմնավորմամբ, ճակերտների մեջ ասեմ, որ մենք թույլ ենք, որ մենք չենք կարող պաշտպանվել եւ մենք պետք է հրաժարվենք մի մասից, որպեսզի պահպանենք ամբողջը։ Այդպես չի լինում։ Եթե մենք պետություն ենք, պետությունը պետք է կարողանա իրեն պաշտպանել։ Եթե պետությունը իրեն չի պաշտպանում, ոչ ոք իրեն չի պաշտպանելու։ Եվ հետևաբար Արցախի Հանրապետության ճակատագիրը դա ոչ միայն արցախահայության ճակատագիրն է, այլ մեր բոլորի, նաև Հայաստանի Հանրապետության եւ մեր սփյուռքի ճակատագիրն է։ Եվ մենք պետք է օգտագործենք մեր բոլոր հնարավորությունները, այդ թվում նաև եւ առաջին հերթին իրավական բոլոր փաստարկները, որպեսզի կարողանանք պահպանել Հայաստանը, Արցախի Հանրապետությունը եւ կարողանանք հասնել նրան, որ Արցախի Հանրապետությունը իսկապես մնա անկախ պետություն եւ լինի անվտանգ պետություն։